Ֆիլմի կամբիոնի ծերալչի պարատի նախագահ այս հաշվետվություն ներկայացնում է, ես զարմացած եմ ուղղակի։ Զարմացած եմ, որ մենք քննարկում ենք հարցեր, քննարկում ենք միած, որտեղ որ գործ ունենք կոպիտ ասած թալանչիների հետ, յուրացողների հետ, եւ մենք որևէ լուրջ քայլ չենք իրականացնում։ Ես սպանոզական եմ, զարմացած եմ, այս մարդկանց բոլոր գործերը նախ պետք է ուղարկի դատախազություն։ Եվ ընդհանրապես սա ոնց որ շարունակական բնույթ է գրում, որտեղ բազմաթիվ ելույթներ են եղել, հաշվետվություններ եղել, որ նույն սխալները, նույն թերությունները, նույն յուրացումները կրկնվել են։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանին զարմացրել են վերահսկիչ պալատի կողմից 2012 թվականին պետական տարբեր գերատեսչություններում հայտնաբերված չարաշահումները։ Այն տարեկան հաշվետվության տեսքով հուլիսի 13-ին ԱԺԱ ամբիոնից ներկայացրեց վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանը, մանրամասնելով ոլորտները՝ քաղաքաշինություն, կրթություն, արդարադատություն և այլն։ Զաքարյանն ԱԺԱ-ը բերել շինարարական մալուխ։ Սրա 1 մետրը 110 դրամ է։ Եթե ավելացնում ենք ավելացրած արժեքի հարկը, ապա 20% ավելանում է 110 դրամին պլյուս 20%։ Կատարողական ակտերով ստացել են 36,000 դրամ։ Զավեշտ էին պարունակում, երբ որ որևէ մեկը ստանում էր վարկ, հայտարարություն էր տալիս, որ փոքր ձկնաբուծական տնտեսություն է հիմնելու։ Եվ մենք աճելության ընթացքում պարզում ենք, որ ոչ ձկնաբուծական տնտեսություն կա, ոչ 11 աշխատողը կան, ոչ պետյեկամուտները մեզ փաստաթված փաստաթղով որևէ շրջանառություն կա, ոչինչ չկա։ Բայց փաստաթղթերով այդպես գնում էր։ Արդյունքում վերցրած գումարով մեկ իրամար տուներ գնել և վերջ։ ԱԺԱ նախագահը մտահոգված էր նաև, թե ինչպես են արձագանքում վերահսկիչ պալատի բացահայտումներին պետական միջոցները յուրացնողները։ Որ դու քննարկում ես գերատեսչության ղեկավարների հետ, պատգամարմինների հետ, ինչ պատասխան են տալիս յուրացնողներից, այնտեղ շատ լավ անգից ասած ընդունում են, որ յուրացրել են, որ եթե չբռնեք, դի յուրացնեին տանեին տուն։ Ես հրա վերջ ինչ է լինելու, խոսում եք ստվերից, չգիտեմ եւ այլն, բայց իրական փողերի բյուջեի լափում են որոշ մարդիկ եւ մենք ոչ մի քալ չենք անում իրականում։ Ինչ որ մենք ասել ենք, այդ բոլորը ընդունված է բացառությամբ երկու դեպքի։ Առաջինը վերաբերվում է ջրային տնտեսության պետական կոմիտեի համակարգին, եւ երկրորդ խնդիրը, որը նույնպես ջրային տնտեսության պետական կոմիտեի կողմից որ գրել են, չենք ընդունել, դա վերաբերվում է Վարդենիս, Գավառ, Մարտունի քաղաքների մաքրման կայաններում մեր կոմից հայտնաբերած խախտմանը, երբ որ մենք գրել ենք, որ մաքրման կայաններում փաստացի մոնտաժված սարքավորումների որոշ մասը թուրքական արտադրության են, այնինչ պայմանագրով նախատեսված է եղել գերմանական կամ իտալական։ Ընդդիմադիր պատգամավորները Զաքարյանից հետաքրքրվեցին, թե հայտնաբերված յուրացումներից քանիսի դեպքում են մեղավորները քրեական պատասխանատվության ենթարկվել և ինչու է վերահսկիչ պալատն իր բացահայտած չարաշահումների համեմատ ավելի քիչ դիմում ներկայացնում դատախազություն։ 12 թվականի հաշվետվությունից դատախազություն ուղարկել ենք ամբողջական նյութը կապված արտադատության նախարարության դատա իրավական բարեփոխումների ծիգի նյութերի հետ կապված։ Հիմա այս պահին շատ այդպես ինտենսիվ համագործակցված աշխատում են քնչական կառույցի ներկայացուցիչները, վերահսկիչ պալատի համապատասխան մասնագետների հետ, ովքեր որ նայել են այդ ծրագրերը, տարբեր ծրագրերը այնտեղ, մեկը չի, երկուսը չի, երեքը չի։ Եվ կարծում եմ, մոտ ժամանակները հանրությունը կտեղեկանա, թե որ գործի հետ կապված ինչ ընթացք է ստացել, հարուցվում է քրեական գործ, չի հարուցվում։ Վերահսկիչ պալատի հաշվետվության ժամանակ բազմաթիվ հարցեր հղեցին նաև հանրապետական պատգամավորները։ Նրանց աշխուժությունը, սակայն, զարմացրել էր հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանին։ Շատ հետաքրքիր մի բան է կատարվում։ Հանրապետական հրետորները, խոսափողները ձեռք-ձեռքից խլելով, անցել են քննադատության։ Բոլորը ուզում են այդ գողին գտնել, այդ չաղ ու բախտավոր չինովնիկին գտնել, բայց ոչ ոք չի կարողանում գտնել ու չի իմանում ինչ պետք է դրա համար անել։ Միջդեռ շատ պարզ հարց կա և ստեղ պետք է դնել նաև քաղաքական պատասխանատվության հարցը։ Ուր էր հանրապետության գործող նախագահ այս հարցում, վարչապետը, ամբողջ այս մեծամասնությունը։ Մենք փորձեցինք պարզել, թե քանի քրեական գործ է հարուցվել վերահսկիչ պալատի նախորդ բացահայտումների հիման վրա։ 2010 թվականին 21 գործ է ուղարկվել դատախազություն, ինչպիսին է եղել պատկերը 2011-ին, չհաջողվեց պարզել, իսկ թե ովքեր են ենթարկվել պատասխանատվության, չգտանք ոչ դատախազության, ոչ էլ վերահսկիչ պալատի կայքերում։ Ուզում ենք վերահսկենք այն բոլոր գործընթացները, որի մեջ մենք ենք։